Հայաստանի Հանրապետական կուսակցության կանանց թևի նախագահ Հերմինե Նախդալյանի նախաձեռնությամբ արդեն ձևավորված ավանդույթի համաձայն յուրաքանչյուր տարի մայրության և գեղեցկության տոնի առիթով հանրապետական կանայք նվերներով և ծաղիկներով այցելում են հանրապետության ծննդատներ, շնորհավորում նոր մայրացած և մայրանալ պատրաստվող կանանց։ Ապրիլի 6-ին Հայաստանի Հանրապետական կուսակցության կանանց թևի նոյեմբերյանի շրջանային հանձնախմբի նախագահ Մելսի Դավերանյանի գլխավորությամբ Հանրապետական կանայք այցելեցին Նիկոլայ Նասիբյանի անվան նոյեմբերյանի բժշկական կենտրոնի ծննդատուն, նորացինների մայրերին շնորհավորեցին տոնի և մայրանալու առիթով և նրանց հանձնեցին ծաղիկներ և գեղեցիկ նվերներ։ Շատ մեծ տպավորություններ ունեմ, շատ շնորհակալություն եմ հայտնում կուսակցությանը նվերների համար։ Ունեցել եմ երրորդ երեխան, շնորհակալություն եմ հայտնում ակցիայի կազմակերպիչներին, թող աշխարհի մանուկները շատանան և ակցիան շարունակվի։ Ապրիլ ամսին նոյեմբերյանի բժշկական կենտրոնի ծննդատանը լույս աշխարհ են եկել 8 փոքրիկներ, նրանց մեջ գրակշռողը տղաներ են։ Նրանց լույս աշխարհ բերած մայրերից շատերը առաջին անգամ են ապրում մայրության բերկրանքը։ Առաջնեկներ, աղջիկ, շատ շնորհակալ եմ ձեզ հանրապետական կուսակցությունից նման ակցիայի համար։ Չգիտեմ, շատ ուզված եմ, փոքրիկս շատ վատ վիճակում է ծնվել, շատ շնորհակալ եմ մեր բժիշկներից, նրանք շատ ջանքեր են գործադրել իմ փոքրիկին առողջացնելու համար, ցանկանում եմ աշխարհ բոլոր փոքրիկներին առողջություն, որպեսզի ոչ մի մայր չզգա այն զգացմունքը, որ ես եմ զգացել։ Արժանին պետք է մատուցել Հայաստանի Հանրապետական կուսակցության կանանց թևին այս հիանալի նախաձեռնության համար, քանզի մայրական սիրոց ու քնքշանքից է սկսվում մեր երկրային ճանապարհը, նրա օրհնությամբ մեր բոլոր նախաձեռնությունները, նրա աղոթքներով մեր հաջողությունները, մայր բառով է յուրաքանչյուրիս համար առաջին անգամ մարմնավորվել սերն ու գեղեցկությունը, բարությունն ու ներողամտությունը, նրանով է չափվում անսահմանն ու անչափելին, բնականն ու մարդկայինը, առաջագործությունն ու հավերժությունը։